Բարի ձեզ բարի ցերեկո։ Բարի քեզ։ Ինչպես եք, որ ողջ գտնվելis լինեք, հուսամ լավ եք։ Ես եսպես տարբեր-տարբեր գործերի մեջ հետամունտ եմ աշխատանքներ իրականացնելու, այնպես որ մի քիչ տարօրինակ ժամերի եմ լայվ մտնելու։ Նախորդը կասեմ, որ ես գիրք եմ պատրաստում, արդեն 1.5 տարի а որոնք ավոցն իմ նկարների ընթերապես эзотерик հետաքրքիր դազոտությունների հետ պլատոնի атлантиս, ну, диалог наից атлантиси թեմայով, բարև ձեզ, եւ Պյութագորասի կյանքի ոսկե կանոնների թեմայով, դրանց ոգեշնչումը եւ Օլիմպոս լերան վոկացիոնի շման ես ամտղ եմ նկարում, ամտղ եմ սքեչեր արել եւ պատրաստելու եմ նոր սերիա նկարների, որոնց էսկիզները իրականացրել եմ սպարտայի տայետոսլերան պիրամիդալ գագաթում եւոր ջինովեր ծածկված <small> Ամ ես փոր չեմ ուզում գործերս մեկ օմ թողած զբաղվում եմ միայն հայաստանի քաղաքականությամբ։ Ուզում եմ շարունակեմ ես իմ գործունեությունը բոլորի տեղը կփահեմ։ Private private արդուկը երեք շատ մեծ հերոսությամ վերջացրել եմ ու դա իմ համար ավելի մեծ պրոյեկտ էր, ավելիներ կան արդուկը։ Որտեղ ես ամենամառ <li> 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 Իրանք արդեն բոլորը մեծացել են, հուսամ այդքան մեծ չափերի տարբերություն եք օխտարի չի լինի, դա ինչ որ սա մեծ դա պրոյեկտը, դա մենակ արդյոք չի։ Ու այդ ամենի՞ չէ պետքա շատ արագանալ, թե՞ չէ հետո սենց սենց շնչիտ վրա մնումա չես կարող քնես, այս մեկնալը պետք է այնտեղ տանել, այնտեղ տանել այս կոմենկոմ, սենց վիճակներ, այնց որ սենց բաներ է, այլի մամա եկամ վիճակներ, լրիվ չեմ ուզում էլ սահմանար մասների մասին ձեզ ինչի՞ ասեմ, մտահոգի եմ կամ բան։ Ուրեմն վորոշեցի հարցերի պատասխանել, որովհետեւ մեր քաղաքական կյանքից լիքը-լիքը ես հասկանում որ Երևանում ինչ որ թեմատիկան տարբեր ձևով անցալվում, քաղաքական իրадրության, քաղաքական իրադարձությունների, այսինքն ես տեսնում եմ բավականին ծերին մամլո արժանի երևույթներ, որոնք համարվում են քաղաքական համ, համարվում են այսպես բանալի իրադարձություններ Երևանիա ես կասեի ավելի կոնտեքստով որտեւ ցանկալի կլիներ ավելի շատ տեսնել նորություններ շրջանների զարգացումների մասին, ինչ որ կենտրոնների աշխատանքի մասին, հասկանալ գույքատնտեսական աշխատանքները ինչպես են գնում, ինչպեսի արտահանում կա այս տարի եւ այլն, եւ այլն, այլ, այս ամենը հետաքրքիր կլիներ լսելու, բայց քանի որ գրել եք Քանի որ ես եเลմ այդ ամենը տեսնելով այսպես նու եփվում եմ որովհետև ես գտնում եմ որ այդ որակական որակ դիսկուրսի բավականին ցածր է եւ անդզինք, այն անձինք այն գործիչները ովքեր բartzը քաղաքական դիսկուրսը պահպանում կամ փորձում են դա պահպանել համարվում են ինչ որ հագահեղափոխական save չգիտեմ ինչ ու ինչ որ մոդա չի։ Իրանց լսել ե ես մոդաների հետ գործ ունեմ։ Համենայն դեպս գտնում եմ որ ավելի լուրջ զարգացումներ են գնում հանձինս արցախի նոր դերի այսպես ասած բանակցությունների process-ում տեսնում եմ ավելի անկախ ճանապարհ բռնած արցախ ինչ վերաբերում է բանակցություններում իր դեմին իր դերին որով Արցախի ար... որին արդար դարձել եմ Արցախի արդ գորսնախարարի հայտարարությունը նաև տեսնում եմ ռուսաստանի փորձագիտական դաշտի տենդենցներ որպէս ՍԵԱ ափքազիայի օսետիայի արցախի խնդիրները լուծվեն մեկ այլ մոտեցմամբ քան միջև վերջին տարիներես վարել է ռուսաստանի դաշնությունի դիվանագիտական հարաբերություններում ԵԽԽՎ-ի շրջանակներում ՄԱՀԿ-ի շրջանակներում եւ ես սա կփոխ կապացեմ այն geopolitical իրադարձությունների հետ որոնց ես անդրադարձել եմ այսինքն որքան արճակատումը եվրոատլանտյան ուժեր and then Ռուսաստան, Իրան, Չինաստան, այս երանկյունի գնալով ավելի սրվի եւ այս երկու ուժերի միջեւ սահմանը ավելի եւ ավելի հստակ դառնա դառնա այլևս safe spitak Ես չեմ ասում, որ ներկայումս գնում է տնտեսական պատերազմ, գնում է ինֆոպատերազմ, գնում է հետախուզական եւ նաեւ կիբեր ոլորտի հաքերային պատերազմ այս երկու ուժերի միջև։ Եվ առաջին անգամ լինելով ես Ռուսաստանի այսպես փորձագիտական դաշտում, այսպես մերս կրեմլյան, տեսնում եմ այնպիսի մտածում, որքանի որ մենք մտանք YHV, եւ YHV-ն մեր կարիք ուներ, ուրեմն մենք այս քարտերը պետք է փորձենք ավելի ճիշտ խաղալ և ինչպես որ ԵԽԽՎն չդարձավ երաշխավոր առ այն որտեսի ՆԱՏՕն չընդարձակվի դեպի արևելյան Եվրոպա չմոտենա Ռուսաստանի սահմաններին ուրեմն Ռուսաստանի Դաշնությունը ինفس իր հերթին պետք է նոր կանոններով քաղաքական, геоքաղաքական խախ խաղա ինչ վերաբերում է իր այսպես կոչված ավանդական տարածաշրջանին որն է ԽՍՀՄ-ի իրավահաջորդ հանդիսացած Ռուսաստանի Դաշնութիան ցանկալիորեն տեր կանգնելը այն իրավական նորմերի ըստ որոնց ափխազիան, օսեթիան եւ Արցախը իրավունք ունեին հայտարարելու կամ ինքնահرճակելու կամ հանրակայ վանկացնելու հաստատելով իրենց անկախությունը այդ իսկ Արումով ցանկացած պրիտենզիա ինչպես է Ну вот այն զուգացուն ասենք, Ադրբեջանի կողմից կամ Վրաստանի կողմից այս տարածքների հանդեպ պետք է ըմբռնվի կամ մտածվի որպես հակաօրինական։ Այսինքն այդ օրվա օրենքին համեմատ չկա լիասալ ու ԽՍՀՄ-ի ապորինիեր ամբողջությամբ, իրանք ռատնեի նախկիններն են, իհարկե Սեվեն, իհարկե չգիտեն ինչ են անում։ Նո, կար մեծ պետություն իր օրենսդրական կարգով, կար саհամանադրություն, կային սահմանադրության հետևած ազգեր ժողովուրդերը եւ ի վերջո այդ սահմանադրության հետևելով էր որ Չնայած մենք հանրակվե արեցինք, այսինքն խսում քաղաքացիները հանրակվե արեցին, որոշելով որ իրենք ուզում են մնալ կազմի մեջ, սակայն ունենալ տնտեսական բարեփոխումներ, սակայն ի վերջո 벨ավեսկոյի փուչեն դեռ ունեցավ երեք պետությունների ղեկավարներ մեզ բզիկ-բզիկ արեցին դայլեր այդ նույն օրենսդրությունից բխում այսինքն չի կարելի ընդունել դա որպես օրինական առանց ընդունելու դրան նախորդող զարգացումները որպես օրինական եւ կարծում եմ այս առումով պետք է այլ կերպ նայել Պուտինի առաջադրած փոփոխությունները Օդեկաբի հապկի շրջանակներում որով շատ հնարավոր է ադրբեջանի համար ինչ որ պատուհան տրամադրվի որպեսի վերջինս կարողանա գոնե դիտորթի դերում հանդես գալ, հիշեցնեմ որ Ադրբեջանը ԱՊՀ-ի գազն կազմ չի, գազում չի գտնվում, նա Գուայմի գազում է եւ Գուամը ինքը ավելի այսպես ՆԱՏՕ-ի ավելի այդպես արևմուտքի թևի տակե ուզում խաղալ, սա Ռուսաստանը ցանկանում է հավասարակշռության գործոն հանդիսացնել, այսինքն դիտորթ կարող է քանդիանալ, եթե ահա ահա այսպիսի պայմաններ Իմա մեզնից ախված, է กล่าวած, ինձ թվում է հայկական լոբբիից է กล่าวած, որ պեսի մենք այս երկուսը համադրենք։ Համադրենք, այսինքն ինչպես, որ Ադրբեջանը ամբողջական տարածքային ամբողջականություն խոսելիս երբևէ չկարողանա օգտագործել, որ Արցախը, Արցախի հանրապետությունը իր կազմում է։ Այդ դրամաբանությամբ հետևում Արցախի Արդղորձնախարարի հայտարարությունը, որ մենք եւս տարածքային ամբողջականության սկզբունքին հետամուտ են գտնելու մեր։ Եվ մենք ունենք Մարտակերտ Մարտունի եւ Շահումյան շրջաններից հողեր, որոնք մնացել են Ադրբեջանի տարածքում։ Այսինքն, այստեղ ոչ թե հարաբերվում են միայն ազգային ինքնորոշման իրավունքը, որով դու համարում ես և, հետ 90-ականների կոնցեպտով միջազգային հա՞, այսպես Գորբաչովյան, հետ Գորբաչովյան, հետ Լևոն Ատերպետրոսյանական, հետ Ալիևյան շրջանում դու համարվում ես կարծես դու ադրբեջանի կազմում ես։ Այլ ոչ, ավտոնոմ հանրապետությունների կառավիճակի իրավական նյուանսները հաշվի առնելով ԽՍՀՄ օրենսդրությունից ելնելով մենք ասում ենք, որ Արցախը ունեցել է իր անկախությունը, ունեցել է որոշակի կարգավիճակ, որը իրեն թույլ իր է տալիս խաղարկել ոչ միայն ազգային ինքնորոշման իրավունքը, այլ նաև տարածքային ամբողջականության եւ այս առումով իր պահանջները նույնքան ցանրակշիռ են եւ իր դերը նույնքան ցանրակշիռ, որքան նոր կարող է Ադրբեջանը ազդարարել իր ցանրակշռությունը։ Ահա այս լուրջ ֆորմուլան, եթե հաջողվի, Ես տեսնում եմ մի տեսակ հայկական լոբի կողմից լինի դա Ռուսաստանում, թե Ամերիկայից այլ նահանգներում մի տեսակ пассив արձագանք այս կարևոր զարգացմանը, որովհետև եթե դա իր դա, դա ներկայացվի որպես նախապայման, ասենք, ինչ որ ձևով արձանագրվի կամ ինչ որ ձևով համաձայնեցվի, ինչ ադրբեջանի դիտորթի դեր ունենալը, որը ես չեմ գտնում ամբողջովին բացասականը եհեչամ գտնում որովհետեւ մենք ամեն գնով փորձում ենք ադրբեջանի սանձահարել եւ կանխել հնարավոր հարձակումները եւ նաեւ իրան հերացնել այս Թուրքիայի շրջանագից կամ գոնե առնվազն ունենալ ալիքներ որով մենք տեղեկանում ենք ավելի ծույկ ձևով թե ինչով է զբաղված մեր Թշնամին Ձերքից ոդքից կապում ենք, որտեվ ներկայումս Ադրբեջան ամբողջովին ամերիկյան, турքական, իսրայելյան այս երանգյունի հատվածը կազմում մեր տարածաշրջանում եւ շատ դժվար է Ռուսաստանի նրանց անցանցահարելը։ Իրանին ավելի է շատ է դահաջողվում, քան Ռուսաստանի դաշնությանը։ Ռուսաստանին հետաքրքում է խաղաղությունը իր հարավային սահմաններին եւ ոչ միայն հարավային։ Այս նույն ձեւով ուզում են լուծել նաեւ Տրանսնեստրիայի հարցը, որ որոëve խնդիրներ չլինեն։ Իմա այս ուրեմն այս զարգացումները ինձ համար շատ ավելի կարևոր են եւ ես ավելի շատ կցանկանայի տեսնել հայկական շրջանակներից փորձագիտական Ա, այս կոնցեպտների քննարկումը դրանց առաջ խաղացումը ի՞նչ ասել է՝ տարածքային ամբողջականության սկզբունք Արցախի հանրապետության համար, չզլանալ խոսելու ԽՍՀՄ-ում իրավական կարգավիճակից ավտոնոմ հանրապետությունների համար նախատեսված չզլանալ խոսել Նախիջևանի դեպքի մասին, օկտագորցել դա որպես նախադեպ, որը լինելով նման կարխավիճակի տարածք փաստորեն տարիների ընթացքում ալիևյան ռեժիմի պայմաններում մաքրվեց իր հայ բնակչությունից եւ այլն եւ այլն Մենք այսօր ճունենք ոչ Մշակույթի նախարարությունից, ոչ Սփյուռքի նախարարությունից, մենք ճունենք արձագանքներ, մենք ճունենք հակահարվածներ։ Չեմ խոսում նույնիսկ նախաձեռնությունների մասին, նույնիսկ ռեակցիոն մակարդակի վրա, ես չեմ տեսնում այն լուրերը, որոնք ժամանակ առ ժամանակ, չակերտավոր նախկինների ժամանակ ես տեսնում էի, որ, ասենք օրինակ Ադրբեջանը ունի Սփյուռքի նախարարություն, այդ Սփյուռքի նախարարությունը ունի ինչ-որ կոմիտեներ, այդ կոմիտեների ներկայացուցիչներից մենք որինակ Ներսակյանի էջում էս հիմա կարդացի այցելել է աղթամար կղզու հայկական եկեղեցին, այնտեղ ինքեր ընտանիքով կանգնել է ադրբեջանի դրոշի այսպես բռնած, նկարվել են իրենք հայկական խորանի աստվածամոր սրբապատկերի արչեվ եւ նկարագրում դրված է որ հայերը տարիներով, դարերով ամ որտեղ տեսել են ինչ-որ գրություններ, որտեղ խաչ են տեսել, ասել են սա մերն է, հետո մենք այդ քարերի վրայից հայերեն ուրիշ ուրիշերեն տառերը ջնջել ենք, իրանց ասելով, վրան հայերեններ են գրել, որ ապացուցենք, որ մերն է այս կոմենկոմ, այս ամենին պետք է լինի համապատասխան արձագանք։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի աշխржаնակո Մահրիբան Ալիեվի կատարած աշխատանքը, որով ինքը կոռումպացրել է մի շարք քաղաքական գործիչների, իդալինի պետությունների, թե ՅՈՒՆԵՍԿՕ-ի մակարդակով աշխատողների, որոնց վերաբերյալ հայտնի apanamայի թղթերը, այլ օֆշորային գործեր, որոնք Ադրբեջանի բարոկանի բացասական դեմքով են ներկայացնում իրականում, այս բոլոր սա նույնիսկ կոմպրոմատել չի, այս բոլորը հանրային օրեն հայտնի argumentneren, որ հայկական կողմը պետք է դա օգտագործի, այսինքն ես բնականոն այսպես նու իստինկտով ընտ, համարյա սպասում եմ, որ կլինի պատասխան, սպասում եմ, որ հայկական կողմը ինչ որ գտատաբանի, ինչ որ նոտակահղի, ինչ որ սկան, ինչ որ այնքանին, բայց մեր դիրքերը շատ-շատ են թուլացել։ Այսինքն նրանց մոտ էցել է ներկայիս իշխանությունը որպես խաղասերներ եւ ստանում են հայ այսպիսի պատասխաններ։ Դիմացից ոչ մի խաղասերություն չկա։ Ընթանում է ժամանակ են գնում, որպիսի ռազմական գործողություններ ծավալեն, իրենք ոչ է թաքցնում են իրենց այդ նկարտումները։ Հայկական կողմի դերին մամուլային mass-ին արդրադառնան, որում սկզբում ասացի, այսինքն հիմա այս մյուս ավելի ցաներ եւ նաեւ Rand Corporation-ի յերը կայ 50 աջանոց զեկույց ռուսաստանի վերաբերյալ դայամ ուսումնասիրում որովհետև ինչ վերաբերում է ռուսաստանին անմիջապես նրան զդելյու է, է մեր վրա հামারեկ վրաստանում կատարվածը այ այս խաղի կարևոր մասը ըը ոթե վրանդ կորպորացիան հիշում եք ես պատմել եմ անգլիական դավիստոկի մասին, որը ուղղակի մարդկային անհատական հոկեբանության, այսպես վրա ազդելու, ու զանգվածային պատրանքներ ստեղծելու վրայ աշխատում, իսկ ա առանդ կորպորացիան ինքը արդեն այս արևմտյան եվրոատլանտյան ուժերին տրամադրում է ռազմամարտա ռազմավարական հետազոտություններ, որոնք հետո իրականանում են, դրանցից մեկն օրինակ Rand կորպորացիայի մեմորանդումը Ուկրաինական իշխանություններին անմիջապես իրենց ճակերտավորཐավշյա հեղափոխության օրերին, Մայդանի ժամանակ, որ խորհուրդ էին տվել սնայպերներ օգտագործել, խորհուրդ էին տվել բոլոր իրենց այդ չհամաձայնված անձանց, բարոյական, հոկեբանական, ֆիզիկական, ուրեմն character assassination ինչպես հասարակական մեկուսացման ենթարկել նույնիսկ այդ detention centers-ը բացել կոնcentration ինչ որ կենտրոններ ռեժիմի այնոր կազմված դեմոկրատ իշխանության հետ չհամաձայնվածներին տանել այնտեղ պահել եւ այլն եւ այլն այսինքն դա պետական կազմակերպություն չի, զրանով էի զբաղվում ու հիմա ասած ինց կետ արկետ գրում են։ Սինգապուրի հանդիպան մասին ինչ կասես։ Անտեղ Հայկ Սարգսյանը նախագահականում ինչ որ աղջիկների հետ ինչ կասես։ Ես, ես չգիտեմ, ես, ես գիտեմ, որ ես թքած ունեմ իրancs կերপাড়ների վրա։ Ես գիտեմ, որ պետության համակարգի աշխատողը, եթե հարգանք չունի պետական ինստիտուտների հանդեպ, դա ազգային անվտանգության խնդիր է առաջացնում։ Այսինքն, եթե ինչոր չտես մանուկ, չտես երիտասարդ, որը որ ինչքան -որ հասկացա ինքը ջրի շիշա բռնել, ինչ որ այդ օրերին քայլելը ու դրա հիման վրա ինքը ինչ որ պաշտոն հստացել, հետո Իրանից երկու հոկիկա ինքն ու եղբայրն են ու ինչ որը տենց աղջիկներա տարել, նախագահականը մցրել, իրանք ընդդեղ նկարվել են, ուրախացել են, ինքը նույնիսկ կկրուտիտա գրել, այս դա սпасում էի, կկրուտիտի վերայ վերيال փա ես նա է պշատ հոգեհուզական կրոցիտա գրել որ դեսա չգիտեմ որ թվին եկատարվել սա այսպես չինա այնպես է մենք այսպես ենք մենք այնպես ենք դուք ոչ մի բան չեք անում ցավը տանեմ դա երևում է հերվից հերու երևում է որ դուք ոչ մի բան չանոք որովհետև դուք չգիտեք ինչ պետք է անել ձեր ան անգրագետությունը դիլետանտիզմը այն հոտում է կիլոմետրերով է սա զգացվում է նաեոր Զարմանալի ոչինչ չկա ու զարմանալին այն է որ նախագահականում կարան այդպես մարտիկ մտնեն, նկարվեն, ինչ որ վիդեոներ նկարեն Բայց դե նախագահի համանդրական կարգի զուգապահանելուց հետո է նախագահականի հաննել այդ պետքը լինի։ Ես ոչ մի լավ կամ վատ բան չունեմ ասելու, ես սա իևս մեկ փաստակե հոգնել եմ արդեն ասելու, զիլենտանտիզմ, անգրագիտություն եւ մնացած այլ գեղեցիկ բաները։ Այս մի կետը, երկրորդ կետը Սինգապուրի Վիետնամի կապակցությամբ երկու երկրների հետ այտպես կոչված չսիրած նախկիններն են սկսել հարաբերությունները, իրենք են սկսել առաջին համաձայնագրերը ստորագրել երկակի հարկատվության վերաբերյալ համաձայնագրերը, որով որոնք պետք է այս IT ժամանակ ստորագրվեին, դրանք տիպիկ համաձայնագրեր են կատարվել էյատմի շրջանակերում, այսինքն դա էյատմի շնորհով է, որ գոյություն ունեն այդպիսի համաձայնագրեր, որտեղ ընդհանուր էյատմն ունենա մեկ հարկային համակարգ եւ այդ հարկային համակարգը կներդաշնակվի արդվ տային եւ այլ արտաքին հարաբերություններում Սինգապուրի եւ Վիետնամի հետ ավելի հարմոնիզացված ձևով մեր շուկային ինչ որ առավելություններ ելնելու համար բայց մենք դրան զուգահեռ բնականաբար տեսանք բավականին շատ է իրավիճակներ Հայաստանում սարսափելի ավտովթարից մահացել են մարդիկ ացխացել են եւ ինչ որ մեկը գրում է ինչ որ սելֆիի տակ որ իրանք վար տպավորություններով հետ են գալիս Սինգապուրից Անցկան հասկացա 30 հոկանոց պատվիրակությամբ են գնացել։ Ես գիտեմ, որ Անդիմադիր Նիկոլ Փաշինյանը շատ կատաղած կլիներ, եթե եթե իր Անդիմադիր եղած ժամանակ կամ Աննա Հակոբյանը հայկական ժամանակում ազնիվ լեգրողությամբ զբաղվելու ժամանակ, հանկարծ որևէ իշխանական թև 30 հոկանոց պատվիրակությամբ ինչ-որ տեղ գնար, Հա ու որ ասենք իրանց ամենամեծ նվաճումը եղել է եղելա, ինչ որ արխիդեա անվանել են իրանց անունով թե ինչ ու տենց ամեն շոր ամեն ամեն ծաղիկից հոտքաշելուս մի հատ շորը հักնում ինքը ամեն ինչ գիտեմ որ գնալուց իրան էսպես պահեց իրան էնպես պահեց միտեսակ այդ չտեսցյունը երևում է ես նույնիսկ այդ գումաններին որ ծաղցվել են պետության հաշվին դրանց նույնիսկ չանդրադառնալով նույնիսկ այս տեսքի առումով չէ որ ինչպեսա դա այդ ամենը երևում բավականին էժանա ու չտեսա երրորդ աշխարհի երկրի ինչ որ գեղից մարտիկ եկել են զարգացած սինգապուրում ծաղիկներ նայելու նկարվելու ինչ որ tour paistka է տպավորություն ու ընդհանուր աստորեն ինչա ստացվում Стаցումը բրո իշխանական իշխանական թեմին թեմին հարող մոտ 200 սոռոսականներ այս ամիս այցելել են Վրաստան։ Ամ ունեցել են տրեյնինգներ Ստամբուլյան կոնվենցիայի թեմայով, թե դու դա ինչպես էս անցկացնում, քաղաքացիական ճակերտավոր ակտիվիզմի ինչպիսի մեթոդներ էս կիրառում, որպէսի այս սա անցնի եւ այդ մեթոդներով արդեն իսկ վրացական հասարակությունը արմատապես առակտված է երեք 기շեր ուրեմն երկու թևանի միաժամանակ զուգահեռ ծույցեր են եղել վրաստանում ես աղոթում եմ որ աստված հայաստանին դրանից հերթուպա հետ վիճակից ուրեմն մարդկանց մի խումբ ստվար զանգված ինչ որ քուին ու չի գիտեմ ինչ լսելով people ինչ որ լգպտ եսիմ ինչերով որ իրեն շաքերտները թույլա տրվի ինչ որ տենց ծույց են արել արևմտեան ֆորմատի ծույց են արել դրան հակառակ եղել ավելի այսպես հայրենասեր կոնսերվատիվ նյոպապանուղական արժեքների գրող, եկեղեցականներով համալրված, ուժայիններով համալրված հայրենասերների ցույց, ովքե լուր աղոտ կեն արել Վրաստանի համար, երկու հակադիր մեկ ազգ բարակտված այսինց երկու, ոնց որ դարձրել են Ամերիկայի դեմոկրատներն ընդդեմ հանրապետականների բացառությամբ որ Ամերիկայի նաոնականներում այդպեսի բան չեք տեսնի։ Այնտեղ երկու այդ քուսակցությունների այդ դիրքորոշումների ներկայացնող ուժերը ունեն կոնգրեսոն և իշխանական այլ հարթակներում հարցերը լուծելու մեթոդներ այսինքն տանում են հասարակությունը դեպի քաղաքացիական պատերազմ վրաստանում ու այս ֆորմատը աստվադյանին դա մտնի հայաստան Երկու կողմերից հրետորներ, երաշտություն, եսիմինչություն, այնտեղ այն մի կողմը պահանջումա որ ներքին գործերի նախարարը հրաժարական գրի, որովհետև ինքը այդ լրագրողին ասաց որ չի կարելի ivad խոսքեր ասել եթերից։ Մյուս խումբը պահանջում է որ հերոստատեսային ալիքը փակվի, որովհետև ահա այսպես է արտահայտել Պուտինի մասին, այս ալիքը նաև տարածում է միջտ գնումա դեպի Ռուսաստան։ Այնտեղ էլ 5-րդ շարասյուն այնտեղ Սապչեք, Մապչեք դուս են գալի, դեպի ժորնալիստեր մի բան ասած խոսքի ազատություն չնոթ օրիկ թողասի, այնույնս կողմն է չէ ինչպես կարելի է, ռուսներն են սրվում, մենք է ներքևում պետք է սրվենք։ Իրանց турպայեսքան վրաստան։ Ընդհանրապես ազգային անվտանգության ծառայություն ջան, հերիք չի։ Մեր երկրում կատարվող կամ կատարվելիք իրադարձությունների շաբլոնները մեր այս հրաշամանուկային վիճակներով ներկրվում այլ երկրներից։ Եթե որ հիմա այնտեղ այսպես քաղաքական լարված վիճակա, ինչի է քողնում, որ չակերտա որ այս ակտիվիստները հենն են գնան այնտեղ։ Դուք ինչ գիտեք, իրանք այնտեղ կարող է գումարներ են ստանում, ում հետ են հանդիպում այնտեղ, ինչի մասին են խոսում։ Դուք իրոք ուզում եք, որ 90-ականները ամբողջ թափով վերադառնան, ወԹե 90-ականներին դա եղավ, չէ՞, էլ եք փողից փاگելու, էլ եք խղճղշալու հեղափոխություն անել որ ի՞նչ։ Ու Վրաստանում կատարվածը ինքն է ինձ համար հուշում չէ։ Ոչ մի ինչ վերդներն են, են արկելել, ոչ մի այն touristakan ճամփորդություններն են հետ կանչվել։ Այլ նաև Ռուսաստանի դաշնությունը հայտարարություն է արել, որ դրամատիկ փոխանցումներ չեն լինելու Ռուսաստանից Վրաստան։ Սա ազդանշան է նաև մեզ։ Դուք հասկանում եք, ուր ասա տանելու, երբ որ դուք թողնում եք այսպես բիրիկով 200 ոչխար, դե արի միゃ սա, հենեն գնան Թբիլիսի, որ ի՞նչ անեն։ Ովքեր են սորսականները։ Չե կզգում որ այդ կանտորը պետքա փակվի րադը քաշի Հայաստանից։ Ես չգիտեմ դուք ինչով եք զբաղված, սաղը դիպլոմատների մեջ է։ Կարայք հարությունյանը գալիս է դիպրոսում ինչ որ հավայի ճարակ արթում, երևի ծովափն էր, չե դուրը տակել քեզ քաշել էր այդեղ։ Այն մեքը հելում գնում են 30 օքի խփնում են, գնում են Վիետնամ ու Սինգապուր, որ մի հատ memorandum of understanding ստորագրեն։ Որտեղ ոչ մի բանը Մի քանի լագոտ լูกուտ, որ կնոպկաներ իրարից չեն տարբերվում, ԵԽՎ-ում գնում են, ինչ որ ռուտիննի բաներ են անում, հետ են գալի, ինչ որ հերոսը պատում են իրանց մասին գրում։ Մի հատ հիմա լագոտ, ինչ որ մարմնավաճառների տանում գցում են նախագահական։ Այս այս ձեր բանը, հա, ամառային ամար սեզոննա ձեր։ Ձեր ամառնա։ Այսքան տարի ամեն ամառ հելում ղշղշում հավայ փողոցներեիք փاگում, հիմա դուք սենց գնացել եք վաստակավոր արցակուրտի այս տարվա ամրանը, քաղակնել աղբի մեջը։ Ու 8 պատօրակների ցույցը նայեցի, եկել են թափել են քաղաքապետարանի արչև։ Սանիտեկը դատի գործը բացել քաղաքապետարանի դեմ։ Ոչ մեկ իր տեղում չի, ոչ մեկ։ Ու այսպես չէ նախկինների ժամանակ ու մեր երկիրը ռեժիմ չի եղել։ Այդ ով որ գրում է, որ ռեժիմեր, I love us անհնար է էս կոմենքոմ, այսօր կարծացի ուրեմն Սյուրքի հայերի մի հատ պորտալ կա, որտեղ ցենց Նիկոլ Նիկոլենգորոմ իրանք ոչ այն մի իշխանության ժամանակ են Հայաստանում ապրել, ոչ էս մեկում են պատրաստվում գալ ապրել, ոչ էլ իրանք ընդհանրապես Հայաստանում ծնված մեծացած են։ Ինչոր տենց, որ ասեմ գլենդելոտեն, այդ էլ չի։ Հայրենի չի գիդեն, այտենց մի հատ խումբ կա։ Այսօր վիճակագրությունն է, տեղակայել են վիճակագրություն, որ Հայաստանում հուսահատությունը, հուսալքությունը, պայծառապագայի վերաբերյալ տոկոսայինորեն աճում է։ Եվ հասնում է համարյա նախահեղափոխական փուլերին։ Δεν ամբողջովին չի հասել, բայց այնտեղ է գնում։ Այսինքն այնտեղ կոնկրետ վիճակագրական տվյալներով գրված է տնտեսական ոլորտի առումով, քաղաքական ոլորտի առումով, սոցիալական պայմանների բարելավման առումով, ինչպես է հուսալքվում հասարակությունը, եւ որ քաղաքացիների 70%-ը դժգոհ է ներկայիս իրավիճակից։ Եվ տակը դեռ Սփյուրքային անգլերենով Գเรլավոր իսկ ինքը հույսուններ, որ Նիկոլը լավ ապագա է բերելու։ Ձեր ցավը տանեմ, Նիկոլը չի բերում լավ լավապագ, ապագան։ Լավ ապագան բերում է իրավական պետությունը հասկանալը։ Դուք ինչպես որ թափովը տենց յանեմ, թե որ գնում են երկու շաբաթ Երևան, турպա էսկայ է, թե ձեր турպա էսկան, ոնց որ տենց խփնovac Սորոսիտները, պետք է գնան աշխարտեն, անթիֆլիս իրենց համար աշխարհա բան էլի, ցույցերի Թիֆլիսը, ցույցերի Կիևը։ Գալիս են տեսնում են ձեր համար է համարը գա Երևան եկել եք Երևան գլխարկ եք առել հա կել եք նկարվել եք որ տնեցիկին այնտեղ Ամերիկա, չգիտեմ որտեղ ցույց տակ որիանում թե դուք ինչ եսիմ ինչ էր պատմական բանի ինչ են ասում ասնացիցիկ պատմական զարգացումների մի կարևոր էջի դուք ինչեր ականատես եղաք ինչպես փլուզվեց ռեժիմը չգիտեմ իշխորջան սովետական միություն չի հայաստանն է ինքը պետությունն է ինքը կառուցվել է Ու սովետի ժամանակ էլ այդ որ գալիս էք օ, ասինք ախորջանաբանեն, օ ասինք ախորջյուր է, ասինք ախոր ախփյուր է, ասինք ախոր ասի գերանք, 아니 գերանք, այդ սա խորհրդային Հայաստանն է կառուցել ու դրանից հետո եկած այերը, բացի Լևոնի տվին, Լևոնի տվին ոչ մի բան չի կառուցվել, ձեզ ոչ մեկ չեր գալիս, որովհետև քարուքանդեր, սարու սարսափեր մենք այնտեղ նստած սովետի սատկում ենք ու դուք թքած եք այդ ամեն ինչի վրա։ Հիմա է որ սովետս ատկելուցը լնեն, դուք թքած եք ունենալու cards et erku guruhshnel vor tarekan ugarqume gyanam te o ais inchin oknetink an inchin ete vosh mi bana du ken ul styorki okhlosnek darsi okhlosa nersi okhlosin tush er talis vor inch anek euphoria ek aprum nikola aghvor abaka piti pere nikole ira amar chi karum apaga ber ko amar piti berin Մի պնեի մարդու անցած ճանապարհը ես այդ էի ասում։ Հարցակվում էին։ Հիմա էլ իրանք են նստել են կոմենտներում այսպես facepalm վիճակներում։ Օ՜, հիմա ինչ պիտի լը, այնտեղ մի հոգի էլ կա։ Այս այսին օպտիմիստներն են, էլի, վեճն է օպտիմիստ, այն որ սենց պրագմատիկան իրաց չի հետաքրքրում։ Ինքը ոնց երազել է իր կյանքին, կը տենց պիտի տնա։ Գրել է որ է քիչ գալ է սпасենք։ Ցավը տանեմ, անձամ դու ոչ մի բանի չես սпас, դեռ ուրիշ երկրում ես ապրում։ Ինչին ես դու սпасում։ Կամ դու հարգում ես Հայաստանի Հանրապետության օրենքները, կամ դու ընդունում ես, որ համանդրական կարգի խախտում քո նմանների ներգրավելով, աղանդավորներ ներգրավելով, լարայի շայկային ներգրավելով, սորոսականներ ներգրավելով, ձեր Ամերիկայի դյադյայի գումարներով, մեր երկրում ձեր դյադի Ամերիկայի քիմքին համազայն ինչ-այտեղ Ռուսաստանի, Իրանի ռեսուրսների վրա աչք ունի, մեզ այս sense փարակտեցի, բաժանեցի, մենք զարգացման ինչ որ փուլի ենք ասել, երբ որ բարեփոխումները Իրանի դրանց խոդով արդեն գնում են։ Ու ոչ մի կարիք չկա ռադիկալիզմի կամ ռադիկալիզացիայի։ Մենք ոչ Ադրբեջան ենք, ոչ Ղազախստան ենք, ոչ Թուրքմենիստան ենք։ Բոլոր ցուցանիշերով են նույնիսկ դիասած օ քրապշինը շատ վեր է, այդքան էլ վեր չէ։ Այն կողքի երկրները նայե՞լ են եք։ Կամ ձեր երկրի քրապշինի ինչի՞ դեր չեք կանգներ կոր։ Բայց որ մի դեստից են գրում Հայաստանի կոռուպցիայի մասին։ Ցարները տանեմ Լյուբոյ միջին վիճակագրական Լիբանանցի, այսինքն ծառավ ծով կտանի հետ կբերի Լյուբոյ հայ կոռուպցիաների։ Դուք ինչի՞ց եք խոսում։ Իրանք այսինքն վիճակագրական տվյալները դիմացը դրված, այն մարդիկ ասում են մենք մենք մեն, մեն, ո՞նց հավատանք։ Դե չգիտեմ ո՞նց հավատակ։ Որտե՞վ սառնարանը դատարակը մնում, Որտե՞վ արտագախտը շարունակվում է։ Որտե՞վ վարƙային համակարգը ոչ մի ձևով չի փոխվել։ Ո՞տե վար չէ կազմը անգրագետ դիլետանտներից է կազմված, ովքեր չգիտեն ինչបាន է պետությունը իշխանությունը կամ կा geokhaokhaakanutyunə կամ ինչպես վարել թե ազգային շահերին համապատասխան արտաքին քաղաքականությունը եւ թե միաժամանակ ապահովել տնտեսական սոցիալական բարենպաստ պայմաններ։ Իրանց ասել են, երկրի դռները պատուհանները կբացեք ոնց ձեզ ասում ենք, այսքան հողերը կտակ ոնց ձեզ ասում ենք, LGBT իրավունքները կընդունեք ոնց ձեզ ասում ենք, եկեղեցի աղանդ կհավասարվեն ոնց ձեզ ասում ենք։ Հետո նոր մենք զես երկու կոպեկ կտանք, որ դուքի փթը տնտեսական աճ ունենակ։ Իսկ սփյուրքը դեմոս հանդիսացող սփյուրքը, ոչ թե օխլոս հանդիսացող, պետք է մտածի։ Եղբայր, ես տարեկան երկու գուրուշ ղրկելու փոխարեն, որ ասին չփուժշկվի եւ անին չփուժշկվի, եկեք դուք բյուջետին մեջ երգրին, առանցին զատեն հաշվի համար բացեք։ Մեջ ծրակիրները թափանցիկ ծևով դրված ուղագի գարավարական հիմնարգներու գողմ է ձախսվի, ոչ թե ասոր դիգինին, անոր դիգինին, ոչ թե նիգալինգին է ֆոնդը ունենա, եւ քացիզիալ, օ, օ, ես, ես, այմա, այմա Արցախի մեջ բանա կազմակերպում։ Գերեխաների, իր համար ռեկլամա օգտագործում, ֆոնդի մեջ փող է գցում, լֆիկը անդեղ ցարուկյանի կինը, չի գիտեմ, ես կո մենքում, ինք Արցախում գնում ենք իր ռեկլամա անում։ Իմ քայլը իմ նա դրամը։ Սպյուրքը պետք է գումար դա Վեդության բյուջետին մեջը հանդերեն պիտի երթա աստ նախարարություն ան նախարարություն ըստ համապատասխան նախագի ձերու որբեսի երգիրը դուրսի ֆինանսական ինստիտուտներեն բարտեր դոգոսով բարտկեր ճարնե աստ կառավարությունը երգրին արտակին բարտքը աջեցուցած է իշխանության գալե իվե որովհետև բիզնեսին վրա գհարցակվի գործ չի աս գնալ ինչպես ադիգա մենեջընե երկու երեք հոգի վախծուց կանի մկորձարաներու վախծուցին Հա սпарնալիկներով ինչ գիտնամ իրենց վրա ախտոտ հոտվածներ կրելով զրբարդություններ գազམ་գերբելով երկու ղուրուշ իրենց մե բոգեցին։ Հիմա Աննա Հակոբյանը ուր բիզնեսը ուր, Գամնիկոը ուր բիզնեսը ուր, արոն ցեզի բիզնես բիդիաբովեն։ 90-ականները յետ եկած են, ՀՀՇ-ականները յետ եկած են։ Ի խորհրդականը ՀՀՇ-ն է։ Մեքդուրի ՀՀՇ-ական մնալ, որ մեր բادرազմի արդյունքները եղեր բիդի քննե, քող ավազակը մը Պյումրինա, Պյումրին քաղցու նրա ծմե գանտրանի քոչարան։ Մայս սա գխոսի գոր Վանոս Իրատեգյանին իդբերելու համար։ Դուք 90-ականները իդբերած եք Հայաստանը, պերան դը բանակ գոր գսեքողը, ինչ աղվոր յուֆորիա, ուրախություն է ժողովուրդը, ուրախացավ ռեժիմը, ընկավ Իրաք եկած եգ, է, գամոր եկած է։ Ո՞ր է ռեժիմը։ Հանքիս գերթայ գուկայք։ Եվ այդ նախագահները, որոնන් հասցաներին աղտեր գկրեն գոր, որովհետև աչեն ցախեն լսա, դրանք fashon է։ Երևանի կաֆեին մեջ նստել Ափկոսած 8 օդները քեզի քաղաքացիությունը ստանալու իրավունք տված էին։ քեզի հող սեփականություն կննելու իրավունք տված էին, որը Լևոնը գդրած էր։ Հիմա Լևոնին օկնականները իշխանության եկած են։ Արգավ, նա, Հարգավ Եվֆորիան Բիդիչնա, հարգավ Սալլակունը Բիպարսրանը։ Մեգամյուսին դրամա բանա գանգապեն։ Մարդկանց բացատրում ես աչքի արchev դրածը թվերը, դրած ինքը չի հավատում։ Ու հա շեր ռոլիկներա, Լևոն Տերպետրոսյանի ռոլիկներա, որ Ազատություն ռադիո կայանը ֆրըցնումա։ Այ այս ամեն ինչը, այսենց քաշայով էփումա, որ պեսի գնանք հասնենք Վրաստանի հալ հարաքյաթին ընկերենք, ծևերը, այնտեղ ասում են, եթե գիշեր LGBT, չգիտեմ, մես, էս, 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 մարտիկ, Սակաշվիլիի մարտիկ, այն մյուսի մարտկանց դեմ ու պարակտում։ Պարակտում։ Առանց իրար հետ նստելու, զրուցելու մեկ ազգ Ու մենք պետքա իրանցից օրինակ վերցնենք, սորոսականներ, սորոսի թուլ է, որ գնացել էք այնտեղ, որ մեզ ի՞նչ անեք, որ հետ գաք մեզ ի՞նչ անեք։ Ես չանանում եմ։ Ո՞չ մեկը չի հետևում, ո՞վ գնաց, ինչպիսի երկիր գնաց, եւ ի՞նչ արդյունք է բերել ու ինչքան գումար ծախսվեց այ այդ ճամփորդության վրա, ինչու 30 հոգի գնաց Վիետնամ եւ Սինգապուր, եթե մի հատ թաշկինակա ստորագրվել։ Ադ երើសոն հոգով Նիկոլի Ձեռնային բռնել որ ճիշտ էգ ստորագրի, թե ծաղիկն էին բռնել անուլից, որ անուլի ձեռքերը չհոգնի։ Էսի՞ջ լոգշերի մեջ է կնգած։ Էսի՞ջ լոգշեր են։ Մեր քոհի լագը լուգուտը գնացել են, են Արցախում ապաքեւ սրբազանին էին տեսել Դեմարդը։ Մտեղ արդարը դատության նախարար Տիգրան Ավինյան եսի ինք, որ ի՞նչ անեք երեքը։ Գնանք որ էլի Արցախում ցուք շարնակում եք ձեր խարնակչությունը, իբր թե ես լսել եմ, իբր թե էս տեքնացուն իրանց սրտի թեկնածուն անշուշտ արայիկ հարությունյանը, բայց իրականում մի հատ իրանք թակուն սեղանի տակից կանդիդատ ունեն Մովսես չգիտեմ ինչ I don't know։ Բայց այս ինտրիգների մեջ անգամ դուք նա դրսից ձեզ նայեք։ Մի հատ կողքի լուրջ երկրներից լուբոյ վերցրեք լուրջ։ Վերցրեք Թուրքիան, Իրանը, Ռուսաստանը, իրան, տեսեք իրանք ինչով են զբաղված ինչպես ու մի հատ ձեզ նայեք կողքից։ Հետո, եթե որ դուք ձեզ նայում եք, մի հատ հասկացեք, որ այս պետություն է, այդ հողը, որի վրա ով դուք քայլում գնում եք գործին, որի վրա քայլելով Հայկ Սարգսյանը մարմնավարժների տանո մցունմա նախագահական, այ այս հողը, որի վրա ձեր թխմար կոշիկները լվիկի փողերով առած կողոմեն այս հողը։ Ինքը 5000 տարվա պատմություն ունի, ու դուք քսուկել չեք, դուք անտեսանելի եք այս մասշտաբների վրա։ Որ որ դուք պատասխանատվություն ունայեք։ Այ այդ հարստությունը օգտագործել որ այս պետությունը այս 7 դարերի մեջ առաջին անգամ ձեր կերած իր իսկական անկախությունը տանուլ չտա։ Ձեր էշությունների պատճառով։ Այդ 90 հոգին դեղում կարող ավելի վնասակար լինեին։ Այո, բայց այդքան պետք էլ չի։ Դուք հասկանում եք Ադրբեջանը ունի Սփյուրքի նախարարություն։ Այս երկու հոգին եկել են մարդ ու կնիկ։ Ու փակել են Սփյուռքի նախարարությունը, մի рад իրանց ղյաթին մի հատ բան եմ ^{*} բերել, հանձնակատար եմ բերել գլենդելից։ Անձամբ անձ անձ իրադեմ ոչ մի բան չչունեմ, ինքը կարող է լավ տղա, չգիտեմ ինչ, հա։ Բայց իրան բերել են մի հատ օֆիս, որը պետքա լինի, ասենք իրանը, ինքը իրան, 50 իրան, հոկով աշխատելույը ադրբեջանը, իսրայելը, թուրքական ամբողջ լոբիստական մեխենայի դեմ, յանым թե։ Իրանց ՔՊ-ի, իրանց Իմքայլի օրակարգը գերակայում են պետական շահից։ Իրանք նույնիսկ չգիտեն ինչ բանա, ազգային պետական մեդ մտածելակերպ։ Իրանք չունեն այդպիսի ծրագիր։ Ինձ նաև գրել է Սոֆի Ղազարյանի մասին, որ ինքը Ստամբուլյան կոնվենցիայի վերաբերյալ այս ասաց։ Այո, ես հետևում եմ իր գործունեությանը, հետո ինքը մի անգամ էլա ճիշտ բան ասել Լևոն Տեր-Պետրոսյանի առումով, բայց ես ուզում եմ հարց տալ։ Իրպես լավ երիտասարդներ, երբ որ դուք մտնում եք ՔՊ-ը, Դուք տալ եք իրանց պետական ամեն մտածելակերպը որտեղ է արտահայտվում որտեղ է ազգային շահերի տեսլականը Ընթերապես կուսակցություն մտնելուց ոչ մի է Սոֆի Ղազարյանի մասինը խոսքը այն մնացածների Ինչն է ձեզ մղում որ մտնեք դառնեք այսինչ կուսակցության անդամ եթե ամեն անգամ ձեր կուսակցության ջոխերը ինչ որ աշխություն անելուց դուք էշանում եք ասում եք ես չգիտե որ այս կուսակցությունը ցած բաներով է զբաղված Ես կընդունեմ իր տեսլականը, եթե ինքը կուսակցությունից դուրս գա, կամ իրող էնտեղ ինքը կուսակցության ներսում բոլորին արկի հրավիրի, Մակունցին դաշտից քշի, Արսեն Թորոսյանին դաշտից քշի, Արայք Հարությունյանին դաշտից քշի, որտեվ մեկը մյուսից կատastrophe-ն։ Այժմանակ ես կընդունեմ, ինքը թող ՀՀԿ-ը մտնի, ինքը թող ՀՀԿ-ը մտնի։ Անտեղ ազգային տեսլականը, այն մտքերը, որ ինքը արտահայտում է, դրանք ավանդաբար պատկանում են այս կուսակցությունների։ Okay, avan dabar BHK-ն հախտողի կողմնա։ Ուրեմն եթե ինքը սկզբունքների հետ է վիճայել, ոչ թե ով որ հախտի այդ օրվա կլիմայի համաձայն իրաթեւի տակ մնա, ոչինչ, ՀՀԿ-ն 5% է, այն մեկը չգիտեմ ի՞նչ % է, դու մտի այնտեղ, որտեղ քո գաղափարին ից մարտիկ կան։ Բայց դու այնպեսի միջավայրում ես, ովքեր ի սկզբանե այլ գաղափարներ են տածում քո կո, կուսակցության հոգեբարձուների խորհրդում, Լարանա Ահարոնյան ու Մարոնա Մաթուսյան, որոնք 15 տարի է այնինչ անվանում են ռեժիմ, այդ ռեժիմի պայմաններում իրանք LGBT իրավունքներով ազատ բրախ գործունեություն են ծավալել, հազարավոր դոլարներ են ստացել։ Ինչի Սոֆի Ղազարյանը օրինակ, կամ Հովսեփյանը, sorry, եթե սխալ եմ ասում, այո Հովսեփյան քնարջան, մերսի։ Ինչու ինքը չի պահանջում, որ այս թանդիգները турսկան, գուսակցություն են։ I thinkən ես չեմ հասկանում ինքը նորա բացահայտում որտեղ է ես empathy-ից որ իրանք հਾਕից դարձել են կպ empathy-ից երբ որ տեսա որ իրանք ի, ասենք եղել ենք ինչի ասեմ ես համախո օնկերներ ունեմ ոնդեղ մինչև այդ կուսակցությունների կազմվելը հհշ-ի փլվելը եւ ամեն ինչ իրար հետ ենք տեսել որ իրանք տեսնեմ Եվ որ տեսա, որ ոչ Քոչարյանի ժամանակ, ոչ Սերսարքսյանի ժամանակ իրանք ոչ մի պրիվիլեգիաներ չեն տալիս, այսինքն դուք հավասար եք մնացած մարդկանց այդ որ կան դաշնակներ, որ կա հանրապետական կուսակցություն, իսկ իրանք չեն ուզում մրցակցություն։ Իրանք կամավոր մտել են Լևոնի Թևիթակ, այդ եղել է իմ աչքի արչև, ես դրա վկան եմ եղել, իրանք իմ տարիքի են։ Դա ղղ է իմ համար the breaking point, որ ես չեմ կարող հասկանալ 90-ականները իրագործած այս սողունի թեวิตակ մտնելու անհրաժեշտությունը, եթե դու իրոք ուզում ես պետության զարգացում եւ այլն եւ այլն, ու որ այս ՀՀՇ-ն, որը վերածվեց ՀԱԿ-ի, հա? Իս Certaҷումը Սորոսական գրանտային կազմակերպությունների հետ որ նույն մาร์թիկ են մամլո միջոցներից այդ փորձագիտական ճակերտա որ փորձագիտական է որ դանիկը որ անվանում է քախասարակություն այդ 66 կազմակերպությունները Լարիսայի որ միայն իրանք են քաղաքացիական հասարակություն եւ ՀԿ-ն մնացածը Զրդուզիبیل են եւ որ դու տեսնում ես այս Certaҷումը Ես դե쎌 եմ թեներսից եւ թե դրսում ապրելով աշխատելով, հենց Սորոսի բունում, Վաշինգտոնում բուն մեք եւ բուն երկու Բրյուսելում։ Իմհամար հասկանալի է, որ սա ուղղորդվում է, որպե՞ս ինչ են ասում, մայնը, մին, որ մինա, որը պետքա ական, որը միոր պետքա պայթի, պետք չէ՞ դա համար են, չէ՞ այնտեղ պատրաստում։ Կամ տրոյական ձի, որ իրենց կուսակցությունն որպե՞ս այդպեսին ինքը վտուսաքցություն չէ, որովհետև նախ այ այդ մի միայն խոսել, ասենք Սորոսակեր, Սորոսա գրանտակեր կազմակերպությունների կամ մեդիա դաշտի հետ քնարկումները վարել մի միայն այնտեղ։ Մնացած բոլորին համարել ապորինի, ինչպեսին էլ որ ինեն ընտրության արցյունները սահվատն են, դաշնակները terrorist են, ՀՀԿ-ն կոռուպցիաները մենք սրբեր ենք։ Ձեր սրբերը, ձեր սրբությունն է, սրբագործությունը։ Իմ աչքի արխիվ եղել է 90-ականերին, իրանց աչքի արխիվել է եղել։ Ես իրանց այդպես ցտեսել եմ, այդ նշանակում է որ իրանց դուրա եկել Լևոնի Թևիթակ մտնելը, որով հետև այնտեղ իրանց, իրանց ինչ որ պաշտոն են տվել, ի՞նչ կստեղ չեն տվել, կամ տվել են, են պաշտոնը, որը ինքը չէր ուզում, ուրիշ բաներ ուզում, ասենք Քոչարյանի օրոք իրան ասել են, «Չէ, դու կարաս կարիդորից, ասենք 4 դուրայն կոմ նստես, չես կար 16 դռներն է անցնես, այնտեղ միանգամից զամդառնաց, չգիտեմ ի՞նչ, մարդկա հատա դատարան»։ Ու իրանք entrել են այդ ճանապարհը, իրանք entrել են աշխատելու, այսենց տափ Ու միուսների հետ չվարելու նորմալ դիալոգ ու ամբողջ ընթացքում ինչ որ տեղից եկելա ձեկույցներ, Լևոն Զուրաբյանի են մնացածների միջոցով որոշ մարդիկ որ հիմա թիֆլիսում են նստած, այն ինչ որ գրվում էր։ Հայաստանում կատարվող իրադարձությունների մասին կամ Արցախի վերաբերյալ որ գալիս էր այ իմ աշխատասենյակի սեղանի վրա Բրյուսելում, բացարձակ ոչ սու, թե սուտ է, միակողմանի է։ Արդեն միակողմանի լինելով ինքը ամբողջ պատկին օբյեկտիվորեն չներկայացնում։ Մեն այն 1 կողմի եւ անպայման Transparency International-ի օֆիսը Հայաստանում, անպայման այն ենթատեքստով, են որով պատվերը գնում է Բրյուսելից։ Հիմա չհասկացա, մենք փորձագիտություն ենք իրականացնում օբյեկտիվ դաշտում, որտեși լուսումներ ապահովենք, թե մենք քաղաքականապես ուղորթում ենք գլոբալ կենտրոններից զարգացումների այնպիսի շղթա, որը այս ծախվածներին կբերի իշխանության Ու արաբական գարոնը երբոր ես տեսա այդ նույն գրասենյակի կողմից գործողությունները ես, գործողություններ, ես կասկած չունեի որ Հայաստանն էլ են այդ հողի վրա տանում եւ Վրաստանն էլ են տանում քանի անգամ Եվ ասեմ դեզ, եթե որ ասում եք հեղափոխությունը իրավիճակը փոխվել, մի հատեն ենք ուզում մի հատել, Ուկրաինայում 2004 թվականից 4-ը դվրա վրա վրա գտնավոր հեղափոխությունն է։ Ասա դուք տեսել եք ուրիշ դեմքեր կամ ուրիշ իրադարձությունների այլ զարգացումներ, կամ ինչ որ անկախություն, կամ ինչ որ դեմոկրատիա, կամ կոռուպցիայի անկում, կամ մամնավճառների թվի անկում, ի՞նչ եք տեսել։ Աղադների թվի աճ, ինչքան LGBTQ բոլոր ալիքերից բարոյալ լքում, բարոյա զրկում, բարոյական արժեքների անթալապես բացակայություն հասարակությունից եւ ի՞նչ արտունաբերական ամենակարևոր օղակները ամբողջովին փակված, խաթարված, միկրոբիոլոգիական հետազոտությունների ամբողջ բազան վնասված, ռազմաաութային ուժի ինժեներյան ամբողջովին վնասված, միջուկային ֆիզիկայի ամբողջ բազան վնասված։ Ինչու՞ Ոչ թե դա անում են, wordav ukrainացին ռուսի հետ խնդիր ունի։ Դա անում են, որ մտնենան ռուսին, որ ռուսը գնալով պակասի։ Ռուսի գորձոնը, գիտելիկներ բաժանող գորձոնը։ Մշակույթը պահպանող գործոնն է, եւ սա թող խնդրում է սղալ չհասկանաց փյուրքահայերը, այս սիրուն հայերենը որ ես խոսում եմ, դա իմ ԽՍՀՄ կրթությունն է ապահովել։ Այն արվեստը, այն սպորտը եւ այն ամենը, որ ես տիրապետում եմ, դա եղել է իմ խորհրդային Հայաստանի դպրոցի ուսուցիչների նվիրումի շնորհիվ, այնպես որ այ այդ համակարգի փնովումն էլ չեմ ընդունում, առավել եւս երբ որ դա կատարվում է ինչ-որ ամերիկաներից ու չի գիտեմ ինչերից, դուք կերազեք նման քրթական համակարգ ունե նայք։ Ու ես գիտեմ, որ նման քրթական համակարգ Ամերիկայի Միացյալ Նահանգներում մի միայն ամենաբարձր խավի համարգույց ունի շատ մեծ գումարներով։ Այնպես որ պետք չէ ամեն ինչի խառնել իրար ու ասել, որ Հայաստանը 30 տարվա պետություն է, կամ ն առաջին հանրապետությունն է, սա երկրորդն է, սա երրորդն է, սա չորրորդն է։ Ամերիկացիներ օրինակ այդպես չեն հաշվում իրենց պատմությունը։ Իրանք նախագահներ են հաշվում։ 45-րդ նախագահը 34-րդ նախագահը իրանքտաս տես է, իրանք չեն ասում։ Ամերիկա, որը հնդկացիներիցបាន է, դրանից հետո Ամերիկա, ովքեր աֆրիկացիներից տրկածրեցին։ Ամերիկա, որտեղ իսպանացիները, ֆրանսացիները, գերմանացիները, հոլանդացիները, անգլիացիները իրար էին գյուլում, որպեսի հողատարածքներ գրանցեն։ Հետո Ամերիկա, որը քաղաքացիական պատերազմի ամերիկան, հետո դրանից հետո Ամերիկա, որը ստրկությունը արտարացնող, ինչ որ դեմոկրատիա իր արևին, իրականում մասսոնական պետություն է, հա՞, էս էլ ասենք։ Ո՞տենց անջա տանջատ։ Այս մի ամերիկյան սաք քխա, մի հատ թազա ամերիկայից սարկում, ամեն մարդու գալուց։ Այս մեկը քխա, այն մեկը նո չէ։ Իրանք իրար հակասելով նախագահ-նախագահի հետևից այս մեկը էս հայացքների տերնյուսը մյուսը, Իրանք փանում են պետություն։ Մենք մարդ ենք փահում։ Մենք պետությունը ռադ ենք անում ամեն անգամ։ Մենք փահում ենք այսինչ մարդուն կամ էնիշ մարդու, դա այս մարդու քնիկը լավն է։ Այն մարդու աշկերտն են լավ, այն մարդու եսիմիշնն է լավ։ Ամենը որ sense Լևոնը խոսում, ինչըս քանթիկներ կան, էս սովետի թվի է, այս քախկենիները, պրիստրոյկա հավատացող, հա՞ նեբուր իրանը սենց incubation-ի մեջ գեղեցիկ լաբորատորիան գիտահ, գիտահ իր ու գիտահետազոտական ԽՍՀՄ-ի ինչո գործով էր ապահովում չէ՞, իրոն գործունեությամբ այն զբաղված իրանից ռոմանկի ま սենց meydan-ները անցած յանեմ իրանք բիսպիտի մինուտ քաղաքական գործիչներ են, բայց իրանց նախկինները չեն նկատել էլի ու իրանք դրա համար սենց เลվոնին սենց հուզակորով են նայում, ոչ թե เลվոնն էլ է իրանց նման դատարկAbandon Հա մատինա դանի պատվալնից դուսա եկել, էշեշ գրագետ հայրենով դուսա տալի, բայց էշտյունա դուստալի։ Իրանք է տեսնում գրագետ գեղեցիկ հայրենով մենք խոսում ենք, որ Լևոն Տերպետրոսյանը, երբ որ խոսում է, դա մեզ այնքանա դուր գալիս, այո, մենք պետք է বেরենք սոցիալական արթարության այնպիսի հիմքեր ու չի գե, ու sense blaa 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 blaa, Պետրոսի հաղորդումից այնմյուսի հաղորդում են, մյուսի, ու ոչմե կորցանող չի։ Սաղին փող են տալի, որ blaa այս sense ու երկերը դարձել blai բուն այս sense, իրեք blabla 247։ Իսկան ձեր պերիստրոյկի վաղ դ հոկե հուզականը օկնաց։ Անեցել հիմա ես դատարկAbandon պորոտախոսների ժամանակ։ Ի՞նչ կարա գրող լրագրողը Հայաստանին որևէ լավություն անի։ Ի՞նչ կա այնց բան։ Ի՞նչ կա այնց բան։ Իրանք պետական ամենք չեն, իրանք կարուցել չգիդեն, իրանք պաշտպանել չգիդեն։ Ի՞նչ կա այնց բան։ Ինքն էլ է քանդելու։ Ու արդեն քանդումը։ Ոդոքսա չփորձվեք անվանեք ժողովրդավարություն։ Իրենց այս ինքնահաստատման խնդիրներ ունեցող այս փակետին, այս բուկետին։ Օկեյ, չիրայտար արեք ժողովրդավարություն կերտողն այդ սիրուն քաղակով քայլերուց այդ զիբիլի հոտը որ առնում եք, այս է ժողովրդավարությունը։ Այս զիբիլոտ ժողովրդավարությունն է։ Օխլոկրատիա Փողոցայինին փողոցի զիբիլա sazum, չէ՞, այտենց փողոցի զիբիլա իրամար ասացություն, չգիտեմ ինչ, կանի, իրանց, այդ Լևոնի թիվն է աղել։ Ու իրանք, քանի որ իրանք այտենց պաշտոններ չէին տվել կամ ինչ որ տենց առավելություններ չէին տվել Էսկոմենկոմ, իրանք էլ այնքան բլոջիկ չունեն մտնեն այսինչ քուսակցություն։ իրանք սենցի սկզբանես սողուն են, մի քիչ Էսկոմից ստեղից ղերկա դնանք այնտեղ մտնենք, այնտեղից ղերկա այնտեղ մտնենք ու շատ շատերի դրա համար չեմ համագործակցում։ Ո՞ջ պաշտպանում են, ո՞ջ էլ անուններն եմ տալիս։ Հլը տենանք ովը հաղթում, նոր մի հատ կգնանք կմիանանք։ Եա, ու՞ տղամարդիկ են սողները։ Աննա հիմա Քոչարյանի մասին բան մի ասա։ Հիմա Սերժի մասին բան մի ասա, որովհետև կարող ասես հետո եսի ի՞նչ լինի։ Ո՞ս ասասեն հլը տեսակ էս աղջիկները, դու գրող ցավ սաղ ասեն։ Ինչ գործ ունեն սաղը իմ հետ։ Sorry ասացի ինչա նշանակում փողոցի ասացը ամբողնա որոշում թե իմ մտքում ինչ-որսի գաղապար կամ ինչ-որսի սկզբունքային համակարգ պետք է աշխատի ամոտ իրանց որ փողոց են դուս եկի ամբող են դառել ու իրանց անատական մտածելակերպի փոխարեն նայեմ կողքինը ես միաց գլխարկա դրե ու գորումը դմդմփ ու աշկերե ifur է ասում ենք կայֆի տակը ես հենց եմ ուզում ես կայֆի դոզայից ի՞նը կայֆի դոզա չի քննադատական մտածումը ու հա հուզական ձևով խոսալն է Ո՞տեւ այն, որ հիմա sense անջուանջո կածում շլվարով դուս են գալի խոսում են, իհերթե արևմտյան մոդելի մշակույտ իրանք բանավեճի է, լի sense դանդաղ, ծամելով, մենակ вороչալնա պակաս, իհեր իրանք ներվեր ունեն իրար հետ խոսալու։ Հարցը ներվը չի, ձertzավը տանեմ։ Հարցը որ այ այդ կոճվում է այս տավիստոքի արած ռանդ ինստիտուտի արած ամերիկացիների արած իրանց նորությունները որ կարդում եք BBC-ի նորությունները որ տեսնում եք դիկտորների դեմքի արտահայտությունը այս բոլորը մշակված այն կոճումը dehumanization ապամարդկայնացում որ իրենք տարածում են աշխարհով մենք եւ որ դուք սովորեք կորած երեխի մասին լուրեր կարդակ абсолюտն առանց էմոցիաների դուք սովորեք պատերազմների դաշտից նայել ռեպորտաժներ տեսնել մահացած մարմիններ, տեսնել վթարից առաջացած արիան բիծեր ու մնալ զգացմունքային օրեն աբսոլյուտ զրոյի վրա ու մտածել թե դա զենն է թե դուք ուժեղ եք դուք զգացմունքային առումով ինքներդ ձեզ հասել եք, անցել եք ու դուք լուրջ եք ու դուք արևմտյան այս ֆորմատը որ դու կարող ես հագիստ վերաբերվել այս ամենին չին դուք դա տիրապետում եք դա ձեր տրված է Իսկ դիմացինը եթե ինչ որ զգացմունքայինություն ավելացրեց այն ամենին, ինչը կատարվում է Հայաստանում, դա սխալ է։ Փեսա, մյաց զոմբիկա է, կես սմայլիկա դնում, ինքը քուլ է թվում։ Նիկոլ Նիանն ասել է, որ ինքը հպարտ է։ Մտավ դատարկ այս վերևի հարկը։ Ու առան զգացմունքների դες սովորացնում են դրան, սովորացնում են ինչով սկսվեց, այս իրանց էֆորիայի հետ զուգահեռ երկու-երեք երեխայի անհետացման գործ էր ու հարցնես ասես այդ երեխեի անունը հիմա ինչա գտան թե չգտան մահացած են վելա, թե մահացած չեն գործ հարուցվելա թե չէ ոչ մեկ չի շարունակի արևմուտքա այդ պիսին է հետո այստամբուլյան կոնվենցիան որ անցկացնում են ու սկսում են երեխան հետանալ ավելի մեծ այսպես հաջողականությամբ մարդիկ կնստեն նորություններում կկարդան այս ուղիննան հետացավ են երախն ու դու շաուրնակի պետության ստամբուլյան կոնվենցիայով այսքան գումարա եկել համապատասխան մարմինները կաշխատեն կգնան կփնտրեն ես քի պետքա հուզվեմ նախիջևանի դիրքերում ադրբեջանական զորքերը ինժեներական տեխնիկական աշխատանքներ իրականացրել դիվիզիաները առաջ են բերել զորքը հետ չեմ տանում եկեք հագից նստենք նիկոլասը լա սրանք խաղասար են իրանց հետ մենք էս կանենք են կանենք ու ոչ մի համապատասխան ռեակցիա Այսինքն անջատված ե, այսինքն ես, կոխնդի է, այսինքն you've been dehumanized, դու ապամարդկայինացվել ես։ Քո խնդիրը, քո խնդրի լույսը դու դնում ես ուրիշի ձեռքի մեջ։ Okay, ուրիշի տանից են երեքը տարել։ ուրիշի բիզնեսին են խփել։ Ապորինի ձևով իրան բանտ են դրել, իր աշխատողների դեմ մահապорծ են կատարել, երկու հոգի մահացել է։ Իրան ստիպել են ինքը այսքան է այսքան միլիարդ դրամ վճարի, որ գնա էսի շտոտայի ֆոնդին։ Ու դուք ապա մարդ կանացել եք, դուք օքեյ եք, որտեվ է ձեր դուրը չեն ծեցել։ Այ այդ զգացմունքային, այդ ցավը տանեմ հայկական, ձեր մեջ անջատել են ու դուք դրանով հպարտանում եք։ Այ դմդմփուն դա է արել։ Ինքը պաթահական ընտերված չի։ Այ այդ բրոնզքին նշանը հավայի տեղը։ Աղանդավորներ, որ դուզ կան ասեն, այդ որ դուք ապրում եք ռեժիմեր, ինքն էլ ազատությունը վայելել հոկուսով Հոգին անջատում են, քո նյութականից ոչ մի անջատում են, այլ անջատում են բարիբունի իմաստով, վклюչայով։ Դու չպետք է քո հոգեվորը նախ سنես, հետո քո հոգեվորը ոչ մի դեր չպետք է խաղա այն ռեակցիաներում, որոնք դու արտահայտում ես այս կամայս զարգացման վերաբերյալ։ Ձեր երեխաները երկրի արտաքին Պարտքը աջելույթ համընդած իրենք մեծանալի այն հասարակությունում, որտեղ հսկայական տոկոսներ են վճարելու։ Նոր ծնված երեխաները պարտքի մեջ են իրանք ծնվում։ Ձեր երեխաները։ Ու ոչ ոք դրա մասին չի մտածում, որ սա անմիջապես իմ հետ կապ ունի։ Այսպիսի այ, մտածումը դեմոսը։ Օխլոսը աշմայեսա թողեմ, ես ինչի թող գա լուծի։ Օխլոսը գալի մտնի, ես էս թեմաների տակ սմայլիկա դնում, որովհետև 뚝뚝ա վերևը չի հասկանում։ Դմդմփույեն արել անդը միտարիա դմդմփու վիճակա ու փորնը սովածա դրա համար է գալիս այս սմայլիկ դնում որտեվ իրան պետքա փողտան ինք այդ օրը գնա միշիշ մածուն առնի ու իրան թվում է ինքը այդ օվ մարդ առավ այս պրոցեսները պետքա Փոք կապակցել բոլորը պետք է հասկանալ ինչու են բիոլաբորատորիաները ստեղծվելու հետ համընդհաց ստեղծվում պատվաստման պարտադիր համակարգեր, օրգանների տալու պարտադիր համակարգեր, պարտադիր կուտակայինի պարտադիր համակարգ, արտակին պարտքից գահхваցության մեջ մնալու, այն դեպքում երբ որ ներքին հարցերից լուծում, արտակին պարտքից գահхваցության մեջ մնալու պարտադիր համակարգ, ավանդականից հրաժարվելու պարտադիր նախապայման գրթության քո բանակում քո մտածելակերպում ինչ գալիս արտակին քաղաքականություն այ այս բոլորը այ այս նոր օղակն է այս կալցոնը որը մեջ գցում են մեր երկիրը որը մեջ գցել են տարիներով նայավ այլ երկրներ որոնց մասին պետքավոր իմանանք ու ոչ միք սրան ուշադրություն չի դարձնում մենք նստել են քննարկում ենք ինչ որ հայկ Սարգսյան ինչ որ արսեն Թորոսյանի հայտարարությունը վարորթական իրավունքները բոլորը չեղարկել քննության ուղարկել ի՞նչ են ուզում մաթրես երկու տղաները որ 30 քանի հոգի մարդ գնացին Վիետնամ, Սինգապուր, Հավայ տեղ ու հետ եկան ու Հավայի տեղ մարտի 1-ը ինքնահաստատումը նկարներ, սելֆիներ անելով Սինգապուրից այս Սինգապուրը քրիչքած է տնտեսական աճի մասին, քս կարը լեկցիա կարդա Նիկոլ ջան, բայց ի՞նչ հասնելու տեղ։ Էն ինչ որ դու արել ես մեր երկրում։ Սինգապուրը Դեռ լրիվ հակառակ բաներն է արել։ Ու դու գաղափարի չունես անգամ։ Քեստումը դու ես, աննախադեպ պատմության մեջ նա, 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 մեծ цаգ են անովը դրել, vaťացել ես։ Երևի Չինաստանը մեծ բադենքո անունով դրել։ Այս անգամ նկարներ չեն դրել ուտելիքներից, բայց մենք պահանջում ենք, որտեղ հարկատունները մենք ենք, մենք ենք վճարում, չէ՞։ Մենք չիմանանք ինչ ակերեմ, այս զախպերը ոնց է ակերե։ Այ Խոսում ենք sɛንስ, բայց լավ չի ուջա գյողով ուջա։ Ես ինքս դուրսից տեսնում եմ not so good, not so good։ Իրանի հետ կապված է, այդ շարունակում եմ, ես այն ինչ որ այդազոտում եմ, ես ես ներքին խնդիրներն էլ չեմ ուզում անդրադառնալ։ Ես տեսնում եմ, որ եթե ավանդական կուսակցություններին, եթե մեր հավատքին եւ բանակին մենք զորավիք չենինք։ Լևոնը այսպես սահուն քայլերով անշրջում մտնում է մեր իրականություն ու լևոնիզմն է վերադառնում ինչը ոչինչ ոչ մի լավ բան չի խոստանում հա մի բան ե լավելացնեմ ուրեմն ինձ մեկը գրել ասած ամերիկայից ինչ որ ասած թաչմուն տան հիմա ի՞նչ սմայլիկ դրեցի լագոդես ճիզուս սпасի խոսեմ հետո կդնեմ կարո՞ղ ես հասկանո՞մ ինչի մասին եմ խոսում այլ լսի ըմ ուրեմն ուղարկել են իբր թե իրանք դժգոհ են որ surfprimsime-ի վերաբերյալ surfprimsime-ի մասունքները որ գտնվել են ռուսաստանում իբր թե is mes p5 for tens ուժկա 캘իֆորնիայում ովքեր ինչ որ հետանոսապաշ, չի գիտեմ ի՞նչ ես ուրեմն կոչ եմ անում բոլորիս անկախ նրանից դուք պատնոցան ինչ edge-եք բացահայտել ձեր համար հանկարծ խնդրում եմ դա հեծանիվի չվերածեք մեկ երկրորդ Պետականամետ մտածողություն եւ ժողովրդավարության անկալում նշանակում է, որ մենք կարող ենք հանդիպել եւ առողջ կերպով մեր պետությանը վնաս չհասցնելով քննարկել ցանկացած թեժ խնդիր։ Հեթանոսությունից քրիստոնեական անցումը դա պետք է լինի պատմաբանների միջև գեղեցիկ հետաքրքիր բանավեճ, որը պետք է լսեն բավարար դիտելիքներ ունեցող, կրթություն ունեցող լայն զանգվածներ։ Եվ մենք ուղակի քննարկենք դրանք որպես մեր պատմության էջեր։ Եթե դուք ինքներդ անձամբ ինչ որտեղ Ամերիկայում հայտնաբերել եք պատմության մի էջ, որից ուզում պոխելու, եք ցարքեք պետությունը փոխելու եկեղեցին թող գնա, մենք ստեղծենք մեր հետանոսական դաճանները ու ապալթապալ դամպանը պետք է լինի քոյանքի ընդհացքում անձ, անձամբ, անպայման քո դրոշիտ ակտ, այս մի դրոշը երևի դուքը խփես կընկնես Երևանի փողոցները, դա հակացուցված է։ Էկեք մեր պատմությունը վերաբերվենք բավականին համբերատարությամբ եւ հարգանքով եւ թող ոչ մեկ չմտածի չմ թե իրանք այդ թվերին ապրել են ու ինչ որ այս այս մի բանը սենսեր նշանակում, այն մի բանը այնս են նշանակում, որովհետեւ ես այդ ինձ եմ զգում ու սենց հելնենք, քանդենք, փշրենք քրիստոնյաները, ովոր քրիստոնյաներ, քրիստոնյա է, իրան ուղղները լվացել են, իրանք եսի ինչ են, ովոր հեթանոս է, ինքը սատանիստ է, ինքը եսի ինչը, դա էլ հապարակտման օղակ, այնպես որ թող ոչ մեկ ինձ ինչ որ ուրիշ անձի կարծիք չուղարկիassi, դու ի՞նչ ես կարծում սրա մասին։ ᱟսենք ինչ որ մեկը այդ ռիպսիմեի մասունքների վերաբերյալ դրանը ասես մի հատ նեգատիվ ու զմա տրակտատա գրել։ Ես դրանով չեմ զբաղվում, ես geոհակականությամբ եմ զբաղվում։ Ես դուք հարցեր ունեք, դիմեք այդ դա գրողին։ Դիմեք հայկական եկեղեցուն։ Ես չեմ գտնում, որ որևէ մեկը իրավունք ունի եկեղեցու մասունքները ապականել, որովհետև ինքը տենց է մտածում։ Տենց բանա գցել գրքերում ու կգթել գթելա։ Սա մեկ երկրորդ <Hun> խնդրում եմ խորհրդային Հայաստանի մասին խոսելիս, որտեվ տեսա Business Insider-ին նյութը այն իձու արկել, ցեղասպանության մասին հայ գորգագործության մասին են գրել, որ ցեղասպանության ժամանակիч մնաց անհետանա անհետ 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 այս արվեստը եւ այլն եւ այլն, եւ նաեւ ավելացնում են, երկրորդ անգամ այդ վտանգի արխիվ հայկական գորգագործությունը հայտնվել է խորհրդային տարիներին։ Դուք տեղյակ եք, որ խորհրդային տարիներին հայկական Պատմության, ազգագրության ամբողջական ինստիտուտներ են կերտվել, որոնք հետազոտել են այ այդ ամբողջը, հանրագիտարաններ են ստեղծել, ինչեր են արել, որպե՞սի մենք չկորենք։ Օքեյ, okay? ես դուք բանուն եք ասելու, գնացեք ձեր Ամերիկային ասեք, որտեղ ադրբեջանական լոբիի գումարներով վերում ներկայացում են հայկական գորգերը, որպե՞ս ադրբեջանական։ Դու գնացիկ այնտեղ խոսացեք։ Դու այնտեղից ցեղ մի ասեք, թե Հայաստանը ինչ է եղել կամ ո՞նց է եղել։ Այսքանը, ես հենց մեր տեղական այս վիճակներին երևի չանդրադառնամ։ Ես ուզում եմ Իմրանտ կորպորացիայով զբաղվել, դրա մասին խոսել եւ ուզում եմ մի քանի անձանց հարցնելուց հետո ուզում եմ անդրադառնալ 20-րդ դարաշկզբի ռուսական փիլիսոփայական հետաերկիր ուղղածությունների, որոնք զուգահեռ խորհրդային միության ուժային համակարգի կամ դեզերական ծրագրերի բավականին զարգացած էին եւ ընդհանրապես իրենցից աթեիզմի հետ չեր գալիս։ Ə, Ես ուզում եմ այդ կոնցեպտների վերաբերյալ մի քանի այսպես լայվեր կազմակերպել, ոնց համար ես պետքա պատրաստվամ։ Ու ես այս թեմայից չպետք է անջատվեմ Հայկ Սարգսյանի դեպոշներով նախագահականում կամ թե անն ինչ էր հակել ինչ որ ծաղիկի հետ նկարվելուց կամ եսիմինչ։ Այնպես որ ներող եgek, մի քիչ ավելի հազվադեպ հանդիպենք, բայց ավելի հանգամանալից։ Այսքանը։ Ձեզ մաղթում եմ հրաշալի օր, կներեք, որ այսպես համ պատրաստի ժամի արեց այս լայվը, լավ եղեք, գլավ մնացեք։ Որտեղլ գտնվելisինենք։ Հաջողություն։